Թեհրանի հետ առանց այն էլ լարված հարաբերությունները միտումնավոր սրում է ոչ միայն Ալիևյան ռեժիմը, այլև իշխանամետ մեդիան հակաիրանական քարոշությամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցների սանձարձակ պահվածքը նոր թափ է հաղորդել քաղաքական հակասություններին։ Բաքվում Իրանի դեսպանատունը բողոքի նամակ է հղել Ադրբեջանի իշխանությանը, կոչանելով անհապաղ դադարեցնել վիճակն ապակայունացնող հրապարակումները։ Ալիևի քարոզիչների կոնկրետ որ հրապարակումներն են հարուցել Իրանի դժգոհությունը պաշտոնապես չի նշվում։ Լարվածությունը թուլացնելու փոխարեն բռնապետական ռեժիմը շարունակում է իրանական հետք տեսնել ամենուր, նույնիսկ Ադրբեջանի ներքաղաքական կյանքում։ Ֆազիլ Մուստաֆայի մահապորձի համար Բաքվում ձերբակալվել է արդեն 6 մարդ, հիմնականում հաշվի են առնվել նրանց կրոնական պատկանելությունն ու Իրան այցերի քանակը։ Ադրբեջանում շիա մուսուլմաների իսկական որս է սկսվել։ Երկրի տարբեր շրջաներում, նաև Բաքվում, ձերբակալվել են տասնյակ հոգևորականներ և ավելի քան 400 շիա մուսուլման։ Շատերը մեղադրվում են, այսպես ասած, լրտեսության համար։ Թեհրանը բազմիցս հայտնել է իր կարմիր գծերի մասին, ընդգծելով, որ տարածաշրջանում աշխարհաքաղաքական փոփոխություններ թույլ չի տա։ Ադրբեջանում լավ գիտեն, որ Իրանին ոչինչ հետ չի պահի և ցանկացած ձևով Թեհրանը դիմակայելու է Բաքվի ծրագրերին, հայտարարել է իրանցի փորձագետ Ահմեդ Քազեմին։ Զանգեզուրի միջանցք անվանումը չի համապատասխանում Բաքվի ռեժիմի իրական ծրագրերին։ Այդ անվանումը ստացած միջանցքն իրականում Իրանի փլուզման ծածկանումն է։ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության խախտմանը կոշտ է արձագանքել իրանցի մեկ այլ փորձագետ։ Մեհդի Խորսանդը նշել է, որ եթե Բաքուն փորձի որևէ քայլ ձեռնարկել Սյունիքում, դա անպայման կվնասի Իրանին։ Փորձագետն ասել է, որ իրականում Թուրքիան է ցանկանում Նախիջևանի և Հայաստանի հարավի միջոցով ցամաքային կապ հաստատել Ադրբեջանի հետ, որպեսզի շրջանցի Իրանի աշխարհաքաղաքական առավելությունը։ Ըստ Խորսանդի, Իսրայելը հայ-ադրբեջանական լարվածությունը համարում է Իրանի վրա ճնշում գործադրելու հիանալի հնարավորություն, որպեսզի կարողանա արձագանքել Թեհրանի գլխավորած դիմադրության շարժման ճնշմանը։ Իսկ Բաքվի ռեժիմից մեղմ ասած դժգոհ են ոչ միայն Թեհրանում, այլև հենց Ադրբեջանի ներսում։ 44-օրյա պատերազմի մասնակիցները ակցիա են անցկացրել, բողոքելով գործազրկությունից, պահանջում են հաշմանդամության աստիճան։ Իշխանությունը ծաղրում է իր զինվորականներին, որոնք բողոքում են ամենաթողության ու բռնապետի անօրինությունների դեմ։ Երբ պաշտոնյաների երեխաների գրպանները լի են դոլարներով, ես իմ գրպանում դեղեր եմ պահում։ Ակցիայի ընթացքում վետերանները վեճի են բռնվել ոստիկանների հետ, մի քանի զինվորականի առողջական վիճակը կտրուկ վատացել է։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։